Թվացյալ երջանկությունից իրականություն տանող ճանապարհին մենք կրկին հանդիպել ենք կիսաբաց լուսամուտներից ներս։ Բարև ձեզ, դուք միացել եք երկրի թիվ 1 թոք շոուին։ Արթուրի ու Նարինեի սիրո պատմությունը սկսվեց Փարպի գյուղում։ Առաջին 5 ամիսներին նրանք միմյանց հերվից նայում էին։ Այսօր նրանք ապրում են իրենց հարսանիքի սպասումով, սակայն կան շատ լուրջ խանգարող հանգամանքներ, որոնցից առաջինը Արթուրի եւ Նարինեի առողջական խնդիրներն են։ Ինչու է Նարինեի ընտանիքը դեմ աղջկա ամուսնությանը եւ ինչ վախեր ունի Արթուրը։ Մենք կփորձենք պարզել այսօր երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում։ Իրական սեր կիսաբաց լուսամուտներից ներս, մեզ մոտ իսկ այսօր իրականում գեղեցիկ մի պատմություն է։ Դիմավորենք առաջինը, մեր տաղավարը գալիս Արթուր Յապունջյանը։ Բարի երեկո Արթուր։ Բարի երեկո ձեզ։ Ինչպես եւ մեր բոլորի մոտ, ձեր մոտ էլ առաջին սերը հաջող չի եղել։ Ո՞վ էր գանեն ու ինչու հաջողությամբ չփսակվեց այս սիրո պատմությունը։ Դայանան աշխատում էր միտեղ բանում Տիգրան Մեծի փողոցայի վրա, ես էլ այդտեղ կողի շինարարությունն էի աշխատում։ Մենք իրար հետ ծանոթացանք, շատ չարչարվեցի, մենք իրար հետ ընկերություն արինք։ Որքան ժամանակ։ 2 տարի։ Ու ինքը մի օր զանգեց ինձ, ասեց, որ եթում են Ամերիկա, որ ինք իրանք պատրաստում են արդեն։ Ես նեղվեցի, գնացի, որ իրան հաջողանեի, ինքը արդեն գնացել էր։ Ա, նույնիսկ ցտեսություն չեք կարողացել։ Այո։ Լավ, Նարինեն եկավ լրացնելու այն բացը կամ վերջապես գրավելու ձեր նման տղայի սիրտը, ով ցանկություն ուներ սիրարվելու, ամուսնանալու, ընտանիք կազմել։ Այո, այո։ Փարպի գյուղ։ Փարպի գյուղ, այո։ Ինչպես տեղի ունեցավ այդ հանդիպումը եւ ոնց ստացվեց, որ դուք միայն սկզբից իրար հերվից նայում էիք։ Ես գնացել էի այնտեղ աշխատելու, անասնապահություն էի անում, հետո բանը տեղափոխվեցի իրանց հարևանության գտնվող բանը, Կաթի արտադրամ ասում, այդտեղ աշխատում էի, Նարինեն միշտ ես անցնում դառնում էի ու իրան տենում էի, ինքն էլ նայում էինք իրար, միշտ ասած ես միշտ մտածում էի, թե ինչու է այս աղջիկը ինձ նայում, հետո ես էլ էի իրան նայում, ինձ էլ էի հարցը տալիս, թե ես խի եմ նայում։ Լավն էր։ Հետո զգացի, որ անտարբեր չեմ իրան նկատմամբ, հետո ես արդեն հասկանում էի, որ ինչ-որ բան կա, զգացմունքներս արդեն արթնացել էին ու անտարբեր չէի կարող մասնել այդ։ Որքան ժամանակ անց դուք հասկացաք, որ ձեր զգացմունքներն արթնացել են ու անտարբեր չեք կարող մասնել։ Մենք գրեթե մի տարի մենք այտենց իրար նայել ենք։ Միայն նայել եք։ Չէ, բարևել ենք, որպիսությունները հարցրել ենք իրար, նույնիսկ ասենք ծանոթացել ենք անվանափոխանակումով։ Ոչ ավելին։ Այո։ Հետո ես հասկացա, որ իրան սիրում եմ։ Ինքն էլ նույնն էր զգում իմ հանդեպ, ես իզուր չէի։ Ով խոստովանեց առաջինը։ Ես։ Ես չդիմացա էլ։ Էլ չդիմացա եւ ասեցի, որ ես քեզ սիրում եմ։ Լավ, ինչեւ ձեր սիրելու պատմությունը լսել է, եկեք լսենք նաեւ Նարինեին, նրան ավելի մտերիմներն ասում են Նարա։ Ահա, այսպես էր այդ ժամանակահատված հիշում Նարան մեր հանդիպման ժամանակ։ Ես ու Արթուրը 5 ամիս միայն, ինքն այնտեղից, ես այստեղից իրար էինք նայում։ Ստեղից իշում էի, ստեղ է։ Բալկոնում էր կանգնում էի։ Իշում էի, ներքևն էի աշխատում, ստեղից իշում էի։ Են բալկոնի չեր նայում, ինձ բարձրանում էի, մեր եմ գալիքուր է։ Այս սառնաղբյուրը կարծես ճակերտների մեջ եմ ասում, ճակատագրական է ձեզ համար, հենց այդտեղ էլ սերեք խոստովանել։ Այո։ Ո՞նց եղավ Արթուր։ Ես աշխատանքից դուրս էի գալիս, որ գնայի տուն, տեսա Նարան աղբյուրի մոտա, ու ես մոտեցա իրան, միջալոց նայեցի, որ հարևանները չտենան,
Մոտեցա եւ ասեցի. Նարա ջան, ես զգացել եմ, որ դու իմ հանդեպ անտարբեր ես։ Նույնն էլ ես ասել եմ, հաստատ ես ասուն մարդ եմ ու հաստատ վստահ եմ իմ զգացմունքների վրա։ Ինքն էլ ասեց, նույնն էլ ես։ Ես էլ ասեցի, վստահ եմ իմ զգացմունքների վրա։ Մեզ համար բարի այս պատմությունը անկեղծությամբ է հարուստ, խոսքը մեզ նկատի ունեմ կիսաբաց լուսամուտների աշխատակազմին։ Հետաքրքիր է, որ դուք միշտ անկեղծ եք եղել, դուք եւ Նարան իրար հետ, եւ այն, որ երկուսդ էլ ունեք որոշակի առողջական խնդիրներ, իրար ասել եք հենց հանդիպման սկզբի օրերին։ Այո, երրորդ օրը Նարան, մենք շփվում էինք, Նարան զանգեց ինձ, այն ժամանակ նույնիսկ չէինք կարող իրար կենթանի շփվենք, հեռախոսա զանգերով ենք շփվում։ Ինչի՞ չեք կարողանում։ Դե սկզբում մտածում ենք իր ծնողները, մարդիկ, մեր մասին ված բան չմտածեն։ Ես աշխատում էի շատ զգուշ, ինքը ինձանից փուճուր է, ես մեջներից մեծն եմ, համել տղեն եմ, ես աշխատում էի, որ իր բանը անվան վրա հանգարց բիշ չթողի, շատ զգուշ էի ես իր հանդեպ։ Ու միշտ միջև հիմա էլ ես շատ զգուշ եմ իր հանդեպ։ Բրավո։ Ձեզ մոտ ի՞նչ առողջական խնդիր է, Արթուր, երբ այն գլուխ բարձրացրել։ Ես 16 տարեկանում ավտո վթարի ենթարկվեցի, Նորագավիթ փողոցի վրա մեքենան ինձ հարվածեց, եւ ես այդ օրվանից ունեմ հիշողության այդ խնդիրներ, այսինքն ժամանակ առ ժամանակ, ճիշտ է, շուշուտ չէ, ուշուշ, բայց իմ մոտ ցենց մի հատ հատված կա, որ ասենք ես իմ ապրած կյանքի այդ հատվածը, որ այդ բան ասենք բարձրանում այդ խնդիրը, այդ հատվածը ես չեմ հիշում։ Այսինքն ոչ թե չեմ հիշում, այլ ընդհանրապես չեմ գիտում, այդ ինչ եմ արել, ոնց եմ արել։ Ասենք ճիշտ է կարճ ատևում, բայց հաստատ այդ հատվածը ես անում եմ, կողիններս ինձ ասում են, ես չեմ գիտակցում այդ ինչ եմ արել։ Ձեր թղթերի մեջ, հա, բժշկական թղթերի մեջ ի՞նչ է գրված։ Ամնեզիայի ո՞ր տեսակն է։ Ես բանը զինկոմիսարիատից ստացել եմ թուղթ, բանը ազատման համար բանակից։ Իմ թղթերից մեջ գրած էր ներվային շշմածություն, մեկ էլ գանգուղեղային ներվերը անբավարար։ Գանգուղեղային նյարդային անբավարարվածություն։ Իսկ ինչ բուժում եք ստանում, եթե ստանում։ Ես ոչ մի, աշխատում եմ, ես ինքս ինձ բուժեմ, չլարվեմ, խելացի դատեմ։ Այսինքն բժշկական հետազոտություն չեք անցել, որևէ բուժում չեք ստացել ընդհանրապես։ Ճիշտ ասած կարիքը չեմ գտե դրա, ասենք մտածել եմ, ես կապված է այդ, ասենք իմ հոգեբանության հետ, իմ հոգեվարքիս հետ, եւ իմ կարծիքով այտենց հիվանդությունները մարդ ինքն իրան պիտի բուժի։ Արթուր ջան, հավատա, շատ հաճախ մենք մարդկանց դա սովորեցնում ենք, ասում ենք, որ դու կարող ես, դու այդ ինքնագիտակցությունը ունես, բայց նաև չփոքրացնենք, հա, միգուցե այստեղ դեղորայքային միջամտություն պետք լինի, շատ կարճ, բայց որը որ կոգնի, որ քո հոգեբանական վիճակը ավելի լավանա, հոգեֆիզիոլոգիական վիճակը։ Ու առավել եւս քո նշածները իրանք շտկվող, հա, վիճակներ են, որոնք հնարավոր է բավականին արագ լուրջ ձեռքբերումների հասնել։ Եթե ասում ես, որոշել եմ ինքս, դա ինչ որ մեկը խորհուրդ է տվել քեզ, թե դու ինքնուրույն որոշել ես։ Դե ընդհանրապես ես միշտ փոքր վախվանից աշխատել եմ, ես ինձ համար հարմարություն եմ ստեղծել, ինձ համար պայմաններ եմ ստեղծել։ Հույսը դուք եք ձեր երևի։ Անպայման, միշտ։ Իսկ Արկադի Մարիամ, գուցե այդ գործընթացը հնարավոր լինի միասին կազմակերպելու եւ Արթուրին առաջարկելու դա հաղթահարել։ Եթե Արտուրը թույլ կտա, մեծ սիրով։ Հա, Արտուր։ Մեր ընկերները ժեստ հոգեբանական կենտրոնը գուցե իր աջակցությամբ կարողանա քեզ Միքայել առաջ անել, որովհետև դու գլխավորն արդեն ինքնուրույն արել ես, դա ինքնագիտակցությունն է։ Մնացածն, ինչպես ասում են, մասնագետների գործն է։ Հիմա ես նույնիսկ ամենայն դեպս ամեն գործին իր մասնագետն է պետք։ Շատ լավ, դու պատրաստ ես ընդունելու առաջարկը մասնագետների։ Այո։ Ես ուզում եմ վերադառնամ ձեզ ու Նարինեին, ձեր Նարային, ավելի ճիշտ։ Ինչը հավանեցիք։ Նարայի
համեստությունը, անմիջական ու պարզ բնավորությունը, որ իմ կյանքում ես չեմ հանդիպել։ Էվոր նայում էիք իրար հետ, որտեղից կարողացաք հասկանալ, որ անմիջական պարզ… Իրա բարևելու մեջ, իրա մոտեցման մեջ, ընդհանրապես միացենց բան կա, ճիշտ է, ես յուրաքանչյուր աշխատանքից չեմ ամանչել։ Ինձ նայում էին մի տեսակ, դե մի տեսակ այդ գյուղում աբսուրդ էր, էլի բան, կով պահող է ինքը, ասենք ես չեմ ամանչում, լավ է, հպարտ մարդ եմ ես, աշխատանքա կատարել եմ, իսկ նույնիսկ խոսակցություններ, որ ինքը Գոմում է ապրում, դու իրան մի ուզի, Նարային են ասել, բայց դրանից հետո, ասենք Նարան ասելա, այդ ես եմ որոշում ինքը որտեղ ապրում, ասենք արելա մի հատ հասուն ու խելացի մարդու քայլ։ Ով է Արթուրի սիրելի Նարան և ինչ է հիշում նա այս հանդիպումների ու սիրո մեկ տարվա շփման մասին, փոքրիկ դադարից հետո նա է մեր տաղավարում։ Այս սիրահար զույգը իրեն սիրուն նույնիսկ անուն է դրել, սեր ցավերի միջով։ Սիրահարներից մեկին մենք արդեն ծանոթացանք, ժամանակն է ծանոթանալու նաև Արթուրի սիրելի Նարայի հետ։ Նարինե Առաքելյանը գալիս է կիսաբաց լուսամուտների տաղավար, դիմավորեք։ Ողջույն։ Բարև ձեզ։ Ես սկսեմ Արթուրին վերջին տրված հարցից, դուք Արթուրի ինչն էիք հավանել։ Ես Արթուրի մեջ հավանում եմ նրա արտաքին ոչ միայն, նաև բնավորության գծերը։ Նա շատ հաճելի բնավորություն ունի, շատ խելացի է և բոլորին վերաբերվում է ինչպես, որ կան։ Կպատմեք ինձ ձեր հարաբերությունների, փոխհարաբերությունների մասին, որ դուք արդեն վստահ եք, որ պատրաստ եք ամուսնության գնալու։ Ինչու՞մ է ձեր այդ վստահությունը, ինչով է եկել դա։ Ոնց բացատրեմ, ես ճիշտ ասած չեմ կարող բացատրել, բայց այնպիսի բնավորության գծեր ունի Արթուրը, որոնք որոշ տղամարդկանց մեջ ես չեմ տեսել։ Ձերքերս բարձրացնեմ, հա Մարիամ ջան։ Ուրեմն, այսպես ժպիտս չեմ կարողանում ոչ մի կերպ թաքցնել, մի էլ փորձեք Մարիամ, մենք այսօր ամենամեր ուրախ, հաճելի հյուրերից եք, բարով եք եկել, և հուսով ենք, որ եթե մի փոքր հարց կա, մենք կարողանանք շտկել, որ ձեր երջանկությունը այսպես նաև փոխանցվի մեզ իր ֆլուիդներով։ Մի փաստավ ավերագրական ֆիլմ հիշեցի սիրո հոգեբանության մասին, որտեղ նկարագրվում էր, թե ինչպես է մեր օրգանիզմը արտադրում նեյրոֆիզիոլոգիական մակարդակում հոտ, որը որ ուրեմն միացնում է սիրահար զույգին։ Ֆիլմը դնենք մի կողմ, որտեղ դուք ավելի քան գեղեցիկ եք, քան ֆիլմի հերոսները։ Չլրջացնելով թեման, Նարինե, այ ուզում եմ հասկանալ, Արթուրին սպասում ես, թե դուք անընդհատ իրար հետ եք։ Արթուրին ոչ միայն իր հետ, այլև սպասում եմ և կսպասեմ մինչև կյանքիս վերջ, եւ որ ես նրան հասնեմ, ահա, արդեն ես վստահ եմ։ Շատ լավ, այսինքն դուք արդեն ապագանել եք պլանավորել, որ պետք է միասին լինեք, կառուցեք ձեր կյանքը և այլ և այլն։ Հիմա երբ տեսնում եմ երկուսիդ կողքի, հասկանում եմ, որ Արթուրը շատ անհանգիստ է, նույնիսկ քո ներկայությունից, դա երջանկությունից անհանգստություն է, բայց եթե հարցը այս կողմից բերենք, հա, երբ օրինակ Արթուրի մոտ լինում են այդ հիշողության թեթև կորուստները, հա, որ ժամանակ առ ժամանակ լինում են, դրանք քեզ վախեցնում են։ Ոչ։ Ոչ, պատրաստ ես նաև դրա միջով անցնել։ Այո։ Նայնե, ով ձեզանից առաջինը խոստովանեց իր հիվանդության մասին։ Առաջինը նա խոստովանեց, իսկ նա արդեն գիտեր, որ ես հիվանդ եմ։ Քո մոտ ինչ հիվանդություն է։ Ճիշտ ասած, ես իմ հիվանդության անունը, Արթուր, ինչպեսին է հիվանդության անունը։ Չգիտեմ։ Ես շմշմ։ Ճիշտ ասած, ես չեմ հիշում։ Իսկ ինչպես է արտահայտվում ձեր հիվանդությունը։ Ես անթատ բատանում եմ, որովհետև շատ… Մեր հյուրերից մեկն այսօր դեռ կհասցնի այդ մասին խոսել, հարգելի մասնագետներ, ես ուզում եմ տեղափոխվել ձեր հանդիպումների սիրելի վայրերից մեկը, իսկ ավելի կոնկրետ Փարպի գյուղ, շատ ավելի հաճախ դուք ձեր տանն եք Նարինե հանդիպում, բայց ժամանակ առ ժամանակ, երբ օրինակ գալիս է հյուր կիսաբաց լուսամուտները, հանդիպումները մոտավորապես այսպիսին են լինում։
ես նայում եմ քեզ ու հասկանում եմ, որ չեմ ամաչում իմ սիրո համար։ Հույս տալու համար դու ինձ միշտ ասում ես, եթե սիրում ես։ Ուրեմն պայքարի, եթե ուզում ես, մի հանձնվիր։ Ինձ եթե բաց թողնես, ուրեմն ոչ ոքի չմեղադրես։ Հանդիպումներից մեկը ձեր տեղի է ունեցել նաև Երևանում, դուք Երևան էիք բերել Նարային, ինչի համար։ Որոշեցի, որ Նարային պետքա բերեմ մեր տուն ու համ շփվենք իրար հետ, համ մեր տան մեջ ինքը իրան ազատ զգա, ծանոթանա, այսինքն ծանոթ էր մեր ոնց հետ, բայց ուզում էի, որ ինքը հասկանա, որ ասենք էտի շուտով իր օջախն ալնելու, իր մտնոլորտը, իր միջավայրը։ Մի խոսքով ընկերուհուս տարա մեր տուն և մանեկանք, ճիշտ է, հարմար չէ, լավ, ժամանակը սուղ էր։ Երևանում որ հատվածում եք ապրում, Արթուր։ Դե հիմնականում Սուրմալու ենք, էլ է… Վարձակալական հիմունքներով եք ապրում, տունը ձերը չէ։ Բանը, մենք ապրում ենք հիմա կինո հայրենիքում։ Ձեր ընտանիքը։ Հա։ Ես ուզում եմ ձեր մայրիկին էլ այստեղ հրավիրել, տիկին Սուսաննային, Նարա։ Տիկին Սուսաննան, ինչպես նաև նրա ընտանիքի անդամներից մի քանիսը դեմ են այս միասնությանը, եկեք պարզենք թե ինչու։ Բարի երեկո, տիկին Սուսաննա։ Որն է դստեր խնդիրը, առողջական… Ինքը էպիլեպսիա ունի, ահա, դրա համար դեմ եմ իր ամուսնությանը։ Ինչու եք դեմ բայց ամուսնությանը։ Դե որովհետև ընկնում է, կանգ մնաց տեղը, ընկնում է… Դա ձեր որոշումն է, դուք լսել եք, որ պետք չի, որ նման հիվանդությամբ մարդիկ ամուսնան։ Չէ, իրա բժիշկը ասել է, որ իրան ամուսնությամ կարելի է, բայց ամեն ինչը պլանավորված պետք է լինի, հղիությունը, չգիտեմ։ Եկեք նաև մենք ձեզ, հա, այս հարցում օգնենք։ Ընտանիքում եղել են էպիլեպսիայով հիվանդներ։ Չէ։ Չէ։ Դուք ունեք։ Չէ։ Չէ։ Ընտանիքում ունի միայն միայն դուստրը։ Այս առաջի կետը, եզրահանգումները դեռես թողնում եմ ձեզ։ Մեկ անգամ էլ ասեք, Նարայի բժիշկը ինչ է ձեզ ասել։ Որ կարելի է ամուսնություն։ Սա է երկրորդ կետը։ Այո, եւ մենք նույնիսկ խոսեցինք մասնագետի հետ այդ մասին, որի պաշտոնական ոչ միայն Մարիամի եւ Արկադի վրեժի Գանեի կարծիքն էինք ուզում։ Մենք ուզում ենք նաեւ դուք լսեք եւս մեկ անգամ ձեր դստեր բուժող բժշկին, տիկին Մարիան Ղամբարյանը, Ռեբրուն բժշկական կենտրոնի հարթաբանը պատմեց իր վիճակի մասին։ Ձեզ բժշկի խորհուրդները և մասնագիտական կարծիքը հիմք չեն տալիս, որպեսզի դուք թույլ տաք ամուսնանա աղջիկը։ Չէ, որովհետև ոչ ոք, իր ապրել եմ ես իր հետ, իրա մայրն եմ, գիտեմ օր ինչքան է վատանում, ոնց է վատանում, անընդհատ պետք է ուշադրության կենտրոնում լինի, մարդ լինի մոտը։ Տիկին Սուսաննա, ձուտ մասնագիտական դիտարկում ընդհանրապես ապացուցված է, որ էպիլեպսիան, կոլեգան էլ նշեց, որ հակացուցված է անքնությունը և ալկոհոլի օգտագործումը մի պարզ պատճառով. Սրանք այն ստրեսոգեն գործոններն են, որոնք ակտիվացնում են օջախները։ Ձեր վերաբերմունքը, ձեր արգելքը էլ ավելի կխորացնի վիճակը։ Հետևաբար նույնիսկ ապացուցված է, որ այն երջանիկ պահերը, որ անձը զգում է, այսինքն այն հորմոնները, որ արտադրվում են, որ նա երջանիկ է, նվազեցնում են էպիլեպտիկ նոպաների հաճախականությունը։ Այսինքն իրենց միասնությունը, իրենց հետագան, ես ճիշտ է հասկանում եմ, դուք որպես ծնող անհանգստանում եք, բայց բնականաբար նրա երջանկությունը, հավատացեք, ավելի վտանգված կլինի, եթե դուք ձեր արգելքը շարունակեք, որովհետև չի բացառվում, որ նոպաները ավելի սրվեն, ավելի հաճախակյանան։ Հետևաբար իմ խորհուրդը, վերանայեք ձեր մոտեցումը, հավատացեք, մենք դեպքեր ենք ունեցել նույն ախտորոշմամբ, երբ որ ամուսնացել են, երեխաներ են ունեցել և էպիլեպսիկ նոպաները ավելի հազվադեպ են դարձել, իհարկե բժշկի պարտադիր հսկողության դեպքում։ Հետևաբար իմ խորհուրդը ձեզ, վերանայեք ձեր մոտեցումը։ Եվ հետո
Այստեղ ամեն ինչ շատ սիրուն է, բայց եկեք նաև այն փաստը չանտեսենք, որ տղան էլ ունի խնդիր։ Իսկ քանի որ տղան էլ ունի խնդիր, նույն տղայի մայրը, այսպես ասած, թուխսի կարգավիճակով իր թևի տակ կվերցնի նաև ձեր աղջկան, կարծում եմ, որովհետև երեխեքին այստեղ ոչ միայն սերն է միավորում, միավորում է նաև խնդիրը, իսկ շատ հաճախ խնդիրը շատ ավելի ուժեղ է միավորում, քան սերը։ Իսկ ձեր պարագայում, եթե դիտենք համոր տեսանկյունից, միգուցե դուք շատ ավելի բան գիտեք, քան ասում եք, իսկապես ավելի իրազեկ եք, բայց հասկացեք, որ եթե դուք աղջկան արգելում եք վաղվա օրվա պլաններ գծելուց, դուք արգելում եք վաղվա օրվա մասին մտածելուց, դուք որպես մայր կողմ եք, որ ձեր երեխան վաղվա օր չունենա։ Դե դեպքում միակ բանը, որ կարող եք անել, տղայի մոր հետ միանալ ու հասկանալ, թե ձեր ջահելների կյանքը ոնց է կեշտացնելու։ Ես կարծում եմ, որ տիկնոջ մոտ ոչ թե, այսինքն, խնդիր կա տղային ավելի շատ հավատալու։ Դուք Արտուրի հետ քիչ եք շփվել երևի, այսինքն Արտուրը բացի այնսերը, որ ապացումա ձեր դստեր հանդեպ, նկատմամբ, պետք է ձեզ էլ ապացուցի, որ ինքը շատ ավելի հոգ կարող է տանել նաև ձեր աղջկա համար։ Դա այդ ապացույցն է ձեզ այս պահին պակասում, գուցե և դեռ, քանի որ ձեր շփումը մի քիչ քիչ է։ Որտե՞ղ ես ասում, շփվել եք Արթուրի հետ։ Թույլ տվել եք, որպեսզի հնարավորություն ունենաք ճանաչելու։ Մի քանի անգամ ինքը մեր տունն է եկել։ Մի քանի անգամով մարդուն չեն ճանաչում։ Նկատի ունեմ դուք։ Ուղղակի շատ բաներ կա, որ ինքը անպատասխանատու է։ Օրինակ, միրոպե։ Օրինակ, ինչը տիկին Սուսաննա։ Դասենք, լավ բաներ կարող ասում։ Օրինակ, զանգում ասում է 11-ին պատրաստ եղիր, նառա գալու եմ քո հետևից։ Ու նառան ժամի 11-ից պատրաստվում է մինչև ժամի 5-ը, նոր Արտուրը գալիս է։ Ավտո։ Ասում են դուք զոհքանչի դերին արդեն ինտեգրվել եք։ Հակամից, անմիջապես։ Չէ, իսկ այդ լարվածությունը իմ երեխուն պետք չի, ես չեմ կարող։ Դա հաճախակի է լինում, այդ կարող է մի անգամ, երկու անգամ, բոլորիս մոտ էլ հաստատ։ Ես դրա համար պատճառ ունեմ։ Ո՞ն է պատճառը, բացատրել եք։ Չէ, ասելը առողջ մարդու համար, բայց ինքը լարվածություն է։ Ես դրա համար արդեն երեխեքին հիվանդ դարձրել եմ։ Ներեղություն, ո՞ն է պատճառը եղել Արթուր։ Ես աշխատում եմ 2 սեմ, աշխատում եմ 3-օյան սանիտար կեքում, առավոտյան էլ գնում եմ, շինարարություն եմ անում եւ հոգնում եմ, մի անգամ ուզում եմ, եթե այն առային բերեի, Սուսանքուրիկը ճիշտ է ասում, չի խափում, մի անգամ պետք է եթե այս բան առային բերեի, զանգեցին առաջան, պատրաստի գալիս եմ քո հետևից, ուղղակի շատ հոգնած էի, ես էլ չնկատի ոնց էլա, որովհետեւ ես մի քանի գիշեր իրար հետևից չէի քնի, ես նստա, որ պատրաստվի, որ դուրս գալու քո նստարա, հենց այտենց էլ մնացել են։ Տիկին Սուսան, ախրին ողջունելու փոխարեն, որ տղան աշխատում են մեկի տեղը 2 աշխատավայրում։ Այս ժամանակ, որ ես ասում եմ, ինքը դեռ այդտեղ չէր աշխատում։ Տիկին Սուսան, գիտեք ինչն է հետաքրքիր, մենք բոլորս կողքից նկատեցինք, որ դուք եկաք, ձեր աղջիկը շատ պաշտպանվեց եւ բռնեց Արթուրի ձեռքը, ամենակարևորը, որը կանխեց Արտուրը։ Այդ նշանակում է, որ կարողանում է ինքը ինչ-որ չափ ձեր աղջկան պաշտպանի իրավիճակներում։ Գանե ջան, ուրեմն տիկին Սուսաննային մի կետի համար եմ ուզում շնորհակալ լինել։ Շատ են դեպքերը, երբ թե աղջկա կամ թե տղայի մայրերը թաքցնում են ականհայտ եւ առկա խնդիրը։ Ձեր շնորհակալություն այդ ուշադրության համար։ Դեպք ենք ունեցել, թե շիզոֆրենիան թաքցնելով են ամուսնացրել եւ այսօր երեխայի հետ կա խնդիրը, թե նույն էպիլեպսիան եւ շարքը կարելի է շարունակել, բայց այստեղ չթաքցնելուց հետո գալիս են ձեր հաջորդ գործողությունները, տիկին Սուսաննա ջան։ Եկեք այսպես պատկերացնենք, ձեր դժվարությունները հասկանալով պատկերացնենք, որտեվ հերիք չէ, հա, նառայի հետ կապված դուք արդեն հոգս ունեք եւ Արտուրը ավելացնում է 1 հոգս եւս։ Այդ հոգսերը հաճելի հոգսերն են, բայց աղջկա հետ կապված մենք ունենք այսօր մի երիտասարդ, որը իր ուսերին պատրաստ է դա վերցնել։ Արտուրը գիտակցում է ինչ է անում։ Անպայման։ Հիմա։ Դուք ես անպայմանի տակ ինչ որ ուրիշ բան տեսնում եք։ Ես համոզված չեմ, որ ինքը այդ հոգսը կվերցնի իր ուղին։ Մարամ, ներեգություն եմ խնդրում։ Դուք շփվել եք երբևէ Արտուրի ծնողների հետ, մայրիկի հետ օրինակ։ Չեմ, մայրիկի հետ եմ շփվել, որը չեմ տեսել։ Վստահ չեք, որ նույն մայրական համբերությունը կամ ջերմությունը նա կկարողանա ապագա հարսիկին տալու։ Կտա։ Միայն դա եմ վստահ, որովհետև Արտուրի վրա հույս դնել երևի չլինի։ Եկեք տեսնենք տիկին Մարիետան Գալստյան, Արտուրի մայրը, եւս այստեղ է եւ նա կողմ է այս միությանը։
Բարի երեկո, տիկին Մարիետա, ո՞նց է ապագա խնամիներին համոզելու աղջկան ի վերջո տալու։ Համոզելու խնդիր չկա։ Ես իր աղջկա համար, ասենք առաջին իսկ պահից, որ տեսել եմ իր աղջկան, ընդունում եմ իր թերությունները վլի, ընդունում եմ նրան նենց, ոնց որ ինքը կա։ Ու պատրաստ եք բերելու հա։ Պատրաստ եմ։ Տիկին Սուսաննան անհանգստացած է, որովհետև կարծում է, որ հատուկ խնամք անընդհատ ուշադրության կենտրոնում։ Դե բնականաբար ինքը ծնողա, ասենք այդ երեխու համար ես էլ մայր եմ, բնականաբար ինքը կանհանգստանա, դե ասենք ժամանակի շուտ խոստումներ պետք չի, գործով ապացելը ավելի լավ է։ Դուք այսօր իմ ձեռքերը վերև եք ստիպում բարձրացնել մայրու որդի և պարզապես հիանալ ձեր դիրքորոշումը։ Հիմա դուք ասում եք, որ ձեր աղջկան ես պահին պետք չի ամուսնանալ և այլն և այլն։ Լավ եկեք պատկերացնենք, որ դուք ճիշտ եք։ Իսկ եթե հակառակը լինի, եթե ամուսնանան ու ամեն ինչ լավ լինի, էլ լավ չլինի, հիմա էլ լավ չի սենց թե նենց, ոչ մի բան կորցնելու չունեք, չէ։ Իսկ եթե լավ լինի, եթե երջանիկ լինեն, դուք մտածում եք, որ կարող է ավելի լավ տարբերակ լինի, դուք դրան եք սպասում, ես դա եմ ուզում հասկանալ։ Իվերջո, եթե աղջիկը գալիս է, ես ընտրությանը դեմ չեմ, ընտրությանը դեմ չեք արդեն, ուղղակի մի քիչ մտածում եք, որ Արտուրը այս պահին պատրաստ չի 100%-ով ձեզ փոխարինել այդ հոգատարության առումով, բայց մայրն էլ կողքն է, ասենք ապացույցը իհարկե նման տղաներ այս պահին այդ փոքրիկ թերությունը, ասենք ասեմ, կարողա փոքրիկ չի, մեծ է, չգիտեմ, բայց ամեն դեպքում նման մարդիկ, որ այդ խնդրով հանդերձ երկու տեղ աշխատում են այսօր ու պատրաստ են թեկուզ մի թեթև խնդիր ունեցող աղջկան կնության առնել, այդ դրանից այն կողմ էլ ինչ ապացույց։ Ես ուզեմ դա պատկերացնեմ, էլի։ Ու էլ ինչ ապացույց նրա պես։ Իմ համար դա շատ կարևոր է, որտեղ եթե դու ուներ ցանկություն, դու կգտնես աշխատանք։ Ու ամենակարևորը, որ ասեց իմ վրա ծիծաղում են, որ ես կով պահող եմ եղել, դու իմ համար ամենահարգված տղեն ես իմացի կով պահելով։ Տիկին Սուսաննա, հավատացեք այս վերաբերմունքի պարագայում, որպես կանոն մենք այնքան հաճախ ենք տեսնում հակառակը, այնքան թեժ իրավիճակներ են լինում այստեղ, որ նման վերաբերմունքը, նման մոտեցումը տղայի մոր կողմից նույնիսկ ողջունելի է, և հավատացնում եմ ձեզ, նման դեպքում կարող եք իհարկե անհոգ լինել, որ ձեր աղջիկը չի լինի անտեսված, որովհետև նախ տղայի սերը, երկրորդը տղայի մոր վերաբերմունքը, շնորհակալ եմ նման ըմբռնումով մոտեցման համար, որովհետև ամեն ծնող չի, որ նման վերաբերմունքը ցուցաբերի։ Նորից եմ ձեզ դիմում, վերանայեք ձեր դիրքորոշումը, որովհետև անձնական բարեհաջող կյանքը, ջերմությունը, լավ վերաբերմունքը, ներդաշնակ շփումը այնպիսի հոգեվիճակ են ստեղծում մարդու օրգանիզմում, որ էպիլեպտիկ նոպաները սկսում են արդեն ավելի պակասել, նվազել։ Այնպես որ նորից դիմում եմ ձեզ, վերանայեք ձեր մոտեցումը։ Այսպիսի շատ կարևորագույն բանի վրա անթար շեշտը չենք դնում, հիմա լսեք, ու ձեզ եմ դիմում, կարող եք ծնողներին չլսել էլ, այս ձեր միության մեջ կա մարդկային կարևորագույն զգացմունքներից մեկը, որը տալիս ամենամեծ երջանկության զգացողությունը, այդ սերն է, հետո դուք նույնիսկ կարող եք 5 տարի սիրել և ապրել միասին, դա արդեն մեծագույն ձեռքբերում է, որովհետև մարդիկ 50 տարի միասին ապրում են առանց սիրելու։ Եթե դուք այդ սերը կա, որը իսկապես սեր է, ուրեմն մի նայեք ոչ մեկի, արեք այն ինչ որոշել եք։ Իսկ սերն արդեն կա ու Արթուրը Նարինեի սիրտն արդեն գրավել է, մնացել է զոքանչի համաձայնությունը։ Փոքրիկ դադարից հետո անակնկալներով Արթուրը և կիսաբաց լուսամուտները վերադառնում են հեռուստատեսային տաղավար, հեռու չգնաք, ես մոտ իրականում շատ ռոմանտիկ է լինելու։ 14 տարեկանում այս սիրահար զույգերից և յուրաքանչյուրի մոտ իհայտ եկած հիվանդությունը ուղեկցում է նրանց մինչ այսօր, հանդիպման երրորդ օրը, դրա մասին նրանք միմյանց խոստովանեցին և այսօր ուզում են կյանքը միմյանց հետ կապել։ Սա կիսաբաց լուսամուտներն է, եթե մեզ նոր եք միացել, ծանոթացեք մեր այսօրվա թեմային։ Արթուրի ու Նարինեի սիրո պատմությունը սկսվեց Փարպի գյուղում, առաջին 5 ամիսներին նրանք միմյանց հեռվից նայում էին։ Այսօր նրանք ապրում են իրենց հարսանիքի սպասումով, սակայն կան շատ լուրջ խանգարող հանգամանքներ, որոնցից առաջինը
Արթուրի եւ Նարինեի առողջական խնդիրներն են։ Ինչու է Նարինեի ընտանիքը դեմ աղջկա ամուսնությանը եւ ինչ վախեր ունի Արթուրը։ Մենք կփորձենք պարզել այսօր երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում։ Իրական սեր կիսաբաց լուսամուտներից ներս եւ մենք վերադառնում ենք հեռուստատեսային տաղավար։ Արթուր, կարող ես ինձ նկարագրել այն պատկերացումները, որ դու ունես։ Ամուսնացակ, ստեղծվեց ընտանիքը։ Ինչպես ես դու պատկերացնում, որ ձեր ընտանիքը պիտի ապրի, ես, որ Արեք, անկեղծ ասեմ, ոչ մի ամուսնացող էլ չի պատկերացնում ինչ կլինի։ Ապագան անկանխատեսելի է եւ ոչ մեկն էլ չի կարա ապագան կողմնորոշվի, բայց ինձնից ինչ հնարավոր է, որ ասենք հաստատ սիրած մարդուն վնաս չես տա, այդ բնական է, բոլորս գիտենք։ Ինձնից ինչ հասնում է, իմ սիրած էակի համար կանեմ։ Նայն է, այսօր մեր տաղավարում է նաև ձեր հորաքույրը և խոր տատիկը, տիկին Գոհարն ու Մարինեն։ Բարի երեկով, եթե կարելի է հորաքրոջն եմ ուզում հասկանալ ձեր դիրքորոշումը։ Կողմ եք ձեր օրհնությունը տվել եք այս հարսանիքին և միասնության, այո՞։ Այո։ Իսկ ինչու է դրա մայրիկը դեմ։ Դեմ մայրիկը դեմ է, որտեղ երեխեն իր աչքի դեմին ընկնում է, ասենք այդ պրիստուպների ժամանակվան, դրա համար որ ասենք Արտուրն աշխատի, ասենք Մայրիկը տանը չէ։ Չէ, մայրիկն էլ աշխատում։ Այսինքն դու կարծում ես միշտ խնամքի կարիք է ունենալու, ինչ որ մեկը միշտ կողքին պիտի լինի։ Միշտ պետք է մոտը մատի։ Միակ պատճառը դա է։ Միակ պատճառը դա է։ Բայց դուք միևնույնն է կողմ եք։ Հա, միևնույնն է, ես Արտուրին շատ եմ սիրում։ Դուք Արտուրին շատ եք սիրում։ Ինտեսալ ասում։ Տատիկը ինչ է ասում, եթե անկեղծ։ Ես համ կողմ եմ եղել սկզբից Նարայի ապրումները տեսնելով, համ էլ դեմ եմ եղել Նարայի հետ ապրելով, իր մամայի տանջանքները տեսնելով, երկուսն էլ համաձայն եմ եղել, բայց եթե երջանիկ զույգ պիտի լինեն, ու ձեր օգնությամբ էս ընտանիքը երջանիկ ընտանիք դառնա, թող դառնա։ Ես հիմա նայում եմ ձեր աչքերին ու հուզմունքն եմ տեսնում ու արցունքները, թե ձեր թե հորաքրոջ, ու հասկանում եմ, որ դուք իրականում ուզում եք, որ այս միությունը լինի։ Դուք ընդամենը մտավախություն ունեք։ Արտուրին առաջի օրվանից տեսել եմ, տղա է, համ է, ստանց է, տարել է, ոչ մի խնդիր չի եղել, ու առաջի անգամ, որ Արտուրին խնդրել եմ, դա ես, որ մեր երեխից հեռու մնա, բայց հետո Նարայի ապրումներից ելնելով, եկա մի ուրախ լուր ասի, ասի, Նարա, Արտուրը չի գնացել, դեռ էստեղ էլի, որ հույսը փայփայ է, ես չէի կարող… Արտուրները մաքրեք… Ես չէի կարող երկուսի տանջանքներն էլ տեսնել, որտեղ մեր պատուհանից ամեն ինչ երևում էր էլի, որ իրանք իրար ձեռքով ոնց արին, ոնց բարևին, ոնց շպտացին, բայց մորնել եմ հասկանում, որտեղ ամբողջ օրը մենք իրար հետ ենք, այդ ցավը միասին ենք։ Ես հուսով եմ այնուամենայնիվ, որ այս ամենը ուրախության արդյունքներ են ու այն բոլոր մտավախությունները, որոնք դուք ունեք բոլորը, միայն արդյունքները կտանեն ու Արթուրը կկարողանա ապացուցել, որ մի ուները դառնա երջանկության։ Խնդրիչ։ Դու պատրաստ ես հարսնակույժ դառնալու։ Նարինեի քույրիկն էլ է այստեղ վերևի շարքում նստած։ Պատրաստ ես։ Պատրաստ ես։ Արթուրի քույրիկն էլ այստեղ հենց առաջի շարքում է նստած, ողջույն։ Դու հարսիկ ընդունելուն պատրաստ ես, տատե։ Այո։ Պատրաստ ես։ Դե ոնց է արդեն նշան դրեկային բանա։ Ես չեմ զարմանալ, որ հիմա Արտուրը մատանին էլ անի։ Ես առաջարկ ունեմ, քանի որ Տիկին Սուսաննա, ձեր բոլոր բարեկամները էստեղ են, ու քանի դեռ Արտուրենք չեն փոշմանել, եկեք գնանք Արտուրին ուզելու։ Քանի չեն փոշմանել, այ դու ես քաչում չեմ չվարել։ Մինչև դուք կողնորոշվեք ով է ում գնալու ուզելու, համեն այնպես մեր ներկայությամբ Արտուրը առաջին անակնկալներից մեկն էր մատուցել, ինչպես եւ բոլոր զույգերի մոտ դա փափուկ խաղալիքի տեսքով էր։ Կուկու։ Ոյ։ Շնորհակալություն։ Սաս միշտ պայիր քո գրպանում եւ ամենօրը կկարդաս։ Հապես։ Արտուր, մնացածը միայն ես ու դու գիտենք։ Ժամանակն է, եթե որոշել ես։ Արտուր, Արտուր։
Սիմոն։ Բրավո! Արտուր, սա ընդունենք որպես խնդրեմ։ Սա էլ մեր կողմից, սա ընդունում ենք որպես ամուսնության առաջարկ։ Իսկ հիմա լռության մեջ, Նարինե, դուք համաձայն եք ամուսնանալու Արթուրի հետ։ Համաձայն եմ։ Համբույր։ Տիկին Սուսաննա, այսքանից հետո ինչ որ մի բան փոխվում է ձեր ներսում։ Եթե անկեղծ։ Չի ներս ընչում վստահություն դեռ։ Չէ, դա արդեն իր ընտրությունը կատարել է։ Այոն արդեն ասեց։ Հաջորդ անգամ ես հուսով եմ չեք գալու այստեղ, որ ասեք աղջկաս փախցրեցին։ Չէ, որ չտան կփախցեն։ Չեմ էլ կասկածում։ Ես ուզում էի տենց իմ մեջ էլ բան փոխվեց։ Կարո՞ղ ես միությանը քավոր, քավորքին պետք կլինի, բան տենց։ Արթուր, քավոր, քավոր կնոջ կարիք կա ձեր միությանը։ Արկադին եւ Մարիամը որպես վաստակավոր ընտանիք, երեք երեխաների ծնողներ, սպասում են հենց հիմա կոնյակին արդեն։ Առայժմ երեքի։ Պրոբլեմ չէ։ Է, ուղղակի կարող է ինքը նախորոք ունի արդեն ընտրած, դրա համար ես չեմ ուզում։ Ես ձեզ ասեմ ավելին, Արթուր եւ Նայնեն իրենց պատկերացումները ունեն հարսանեկան խնջույքի մասին, նրանք չեն ուզում մեծ խնջույք կազմակերպել, գուցե դուք պատմեք ոչ թե ես։ Ես չեմ սիրում մտենց բաներ, ես սիրում եմ ամեն ինչը հանգիստ, համեստ։ Իսկ Նարինեն գուցե երազում է այն ու ամենայնիվ հարսի շոր հատնել։ Չէ, ես եւս չեմ սիրում հարսի շոր։ Իր կարծիքը հարցրել եմ, թե չէ։ Բա ինչպես ես պատկերացնում հարսանիքը, Նայնե, ձեր քո պատկերացումը ինչ տեսակ է։ Նա եւ Արտուր ջան, շատ համոզելու նման չլինի, բայց փոքր հավաքույթին եկեղեցու օրնությանը քavor քavorքին պետք են։ Գոնե հենց ազմակազմը պետք է ներկայանի, թե չէ։ Հա ջան, ես ման բանը սիրում եմ, բայց հարսանեկան զգեր չեմ սիրում։ Հարսանեկան զգեստի կարիքը չկա, եկեղեցու օրնությանը համաձայնում ենք։ Այո։ Շատ լավ։ Արկադի եւ Մարիամի առաջարկը ընդունում եք։ Ընդունում ենք։ Տիկին Մարիա, դա հուսով եմ դուք էլ։ Խնդրիք։ Իսկ եթե հարսանեկան զգեստի առաջարկել անեմ, կարող ա փոշմանեք։ Չէ, չէ։ Նայեք։ Առաջին աղջիկն է, որը եթե այսքան համառությամբ չի ուզում հարսանեկան զգեստ ակտել։ Այդ շատ մեծ երջանկություն, իսկ ոչ մի ավել բան պետք չի իրան։ Ես նաև ասում Տիկին Սուսաննայի համար։ Տիկին Սուսաննան ինձ թվում է ամենա տխուր անձնավորությունն է այսօր դահլիճում, ով կարող է լինել։ Տիկին Սուսաննա, հավատացնում եմ ձեզ, պետք չի անհանգստանալ։ Ես կիսում եմ ձեր մտահոգությունը, բայց միևնույն ժամանակ հավաստիացնում եմ ձեզ, մենք մասնագետներս ամեն ինչ կանենք, որ ինձ էլ թվաց վրեժ դուք էլ խաչ եղբոր կարգավիճակն եք ուզում։ Սիրով, պատրաստ եմ։ Սիրով։ Հավատացնում եմ ձեզ, մենք մասնագետներս կանգնած կլինենք իրենց կողքին եւ միշտ պատրաստ կլինենք ցուցաբերել մեր մասնագիտական օգնությունը, եթե դրա անհրաժեշտությունը լինի։ Եվ իհարկե մի փոքրիկ խորհուրդ, ձեր այս պարագայում ձեր ակտիվ մասնակցությունը միմիայն էլ ավելի կամրապնդի իրենց հետագա ամուսնական երջանկությունը։ Այնպես որ ուզենամ տեսնեմ իհարկե նաև ձեզ ժպտալիս, որովհետև հավատացնում եմ ձեզ, ձեր հոգեվիճակը լրիվ հասկանալով, բայց կուզեմ, որ իհարկե դուք էլ փորձեք ձեր լավատեսությամբ միանալ եւ փորձել էլ ավելի ամրապնդել իրենց կապը։ Տիկին Սուսաննա ջան, միակ պատճառը, որ դուք հիմա պիտի շատ ուրախ լինեք, այդ այսօրվա օրն է, որովհետև բոլորիս կյանքի պրակտիկան քիչ թե շատ ցույց է տալիս, որ առողջ մարդիկ կատվածահար են լինում, հանկարծամահեն լինում, քաղցկեղից են մահանում, գնում են մեքենայի տակ, ոչ ոք չգիտի վաղը ինչ ա լինելու։ Էնպես որ խնդրում եմ, միացեք ու օգնեք, որ երեխեքը երջանիկ լինի։ Եթե մարմնով կարաս
Երկանի կլնես, բայց հիվանդ հոգով չես կարա, լավամարդու Մարմինը հիվանդը մի քան չէ հոգի։ Տասը մի րոպե։ Թավորը բանունի ասելու է, դնա խն։ Խնամի Սուսաննայի։ Գենացները քաշրանում են։ Ուղղակի էսպիսի մի բան էլի, հա, այդ չեմ կարող չհարցնել։ Դուք սիրել եք կյանքում։ Սիրված եղել եք։ Այո։ Այն ինչպիսի զգացողություն ա դա։ Շատ լավ։ Դե թողեք իրանք էլ ունեն այդ շատ լավ զգացողությունը, եթե կարում եք նպաստեք։ Ինչպես կշարունակվի այս գեղեցիկ սիրո պատմությունը, որի սկիզբը դրված է շարունակությունն էլ եւ գլխավոր առաջարկն էլ արդեն արված երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում, պարզեք միասին փոքրիկ դադարից հետո կրկին այստեղ հեռումի գնացեք։ Նարինեն ու Արթուրը իրենց պատմությունը նմանեցնում են Ռոմեոյի եւ Ջուլիետի պատմության։ Հուսով եմ ոչ տխուր ավարտով, ինչպես հայտի ստեղծագործության մեջ մենք վերադառնում ենք իրական սիրո պատմության հեռուստատեսային եթեր։ Արթուր, մեր վերջին րոպեներն են եթերում։ Ես ուզում եմ ձեզանից եւ երկուսին լսել եւ հենց ձեր խոսքով էլ եզրափակել այսօրվա մեր հանդիպումը։ Ինչ ունես ասելու բոլոր նրանց, ովքեր սիրահարված են եւ ձգտում են իրենց սիրոն։ Ես Սևակի խոսքերով կասեմ, ասում է, պատահաբար են պատահում կյանքում, անհրաժեշտաբար հրաժեշտ տալիս, սերն իսկական հենց սա է, որ կա։ Դուք արդեն ունեցել եք ռոմանտիկ ընտրիկ։ Հա, մեր տան մեջ, հա։ Ես առաջարկում եմ դա ինչպես բոլոր զույգերի մոտ մեր օգնությամբ եւ կաֆե բլանի հրավերով այն օրը, երբ դուք կցանկանաք ռոմանտիկ ընտրիկ երկուսի համար կիսաբաց լուսամուտների եւ կաֆե բլանի կողմից։ Ես նվիրում եմ ձեզ։ Հուսով եմ լավ երեկո կունենաք։ Եվ թող սա լինի կիսաբաց լուսամուտների, մեր ընկերների առաջին ներդրումը ու լուման ձեր ընտանիքում, որովհետև ձեր նման ընտանիքներին մենք միշտ պատրաստ ենք աջակցելու, որտեղ սեր եւ հարգանք կա։ Այո։ Խոսքը մեկ շատ կարևոր ավարտով։ Սիրելի համակարգացիներ, համաերկրացիներ, սա այն աննախադեպն էր մեր եթերում, որ նախ ամուսնական փուլը սկսվում է գրագետ, սկսվում է մասնագետների օգնությամբ եւ ոչ միայն սերն է հաղթելու, այլեւ մասնագիտական օգնությունը տալու է ձեզ միմիայն կյանքի այն ուղին, որը որ դուք ուզում եք ունենալ, ոչ թե օթի մեջ, այլ քայլելով երկրի վրա։ Երջանիկ եղեք։ Շնորհակալություն։ Այսպիսին էր կիսաբաց լուսամուտներն այսօր մի փոքր տարբերվող, բայց հաճելի։ Եթե դուք էլ ունեք պատմություններ, որոնք ուզում եք հանրային դառնան, ապա դիմեք մեզ 06053317։ Այս զույգի մասին մենք դեռ ձեզ կպատմենք մեր ամփոփիչ թողարկումների ժամանակ։ Սա կիսաբաց լուսամուտներն էր, կհանդիպենք շտեսություն։